Ձախ Սարգսյանի համաձևած կառուցվածքն է։ Այո, սուպերվարչապետական համակարգը ստեղծվել է այս օրենքով եւ պետական կառավարման մարմինների մասին օրենքով, եւ մենք առաջարկում ենք այս օրենքի մեջ բերել դուրս մնացած մարմիններին կառավարության կառուցվածք, իսկ պետական կառավարման մարմինների մասին օրենքի այդ դրույթները ուժը կորցրած ճանաչել։ Այսինքն սա է Լուսավոր Հայաստան կուսակցության առաջարկությունը, որը Հայաստանի ինդիվիդուալ միասնական պահանջները միշտ, որը Հայաստանի քաղաքացիական հասարակության ինստիտուտների, այսինքն հասարակական կազմակերպությունների, իրավապաշտպան կառույցների, հակակոռուպցիոն կազմակերպությունների առաջարկությունն է եղել միշտ, եւ այն այսօր խորհրդանում մերժվում է ժողովրդավարական իշխանության կողմից, եւ այն մարդիկ են դրա դեմ խոսում, որոնք տարիներով դրա կողմնակիցներն են եղել ՀԿ սեկտորում եւ նաեւ ընդդիմության դաշտում։ Իմ քայլը խմբակցության ղեկավարը տարբերակ է առաջարկում ձեզ, Նիկին Մակունցը տարբերակ է առաջարկում, ասում է եկեք։ Նիկին Մակունցի հարգարժան առաջարկը անիրագործելի է, որովհետեւ նա ասում է եկեք օրենք գրենք, ոնց անենք, սահմանադրությունը ազգային ժողովի լիազորությունները հստակ սահմանել է, հնարավոր չէ գրել օրենքներ եւ ազգային ժողովին նոր լիազորություններ տալ։ Այդ պետք է այս կառուցվածքի մեջ ներառել այդ մարմիններին տալ կարգավիճակ բարձրացնել վերև, որ խորհրդանը իր լծակները կարողանա կիրառել։ Հետաբար այդ առաջարկությունը դա իշմեք որ մի բան են առաջարկում, ասում եք հանձնաժողով ստեղծենք քննարկենք։ Գաղափարը թաղելու երկարատև ժամանակ, հետո հետ գցելու եւ ականջի ետև գցելու առաջարկությունը։ Այ հիմա 1 տարի անցել է, հիմա այսօր պետքա այս հարցը մենք այստեղ լուծեինք, բայց մի տարի անցել է, մենք հարցը չենք լուծում, ասում ենք եկեք քննարկենք, չգիտեմ երբ, չգիտեմ ինչ կանենք, բայց ես ձեզ ասում եմ, դրա համար պետքա համանդրություն փոխել, ի համանդրություն փոխելը, գիտեք ինչ մեծ գործընթաց է։ Այսինքն իրենք իբր թե համաձայն են վերահսկողական ֆունկցիաների ավելացմանը, բայց ասում եմ գնանք համանդրությունը փոխենք, ես մի երկու տարի գնանք քննարկենք, հա։ Երկիրը անհապաղ ռեֆորմների կարիք ունի։ Եվ կառավարության նիստի դրմված լինելու հետ կապված պարոն Մարուկյանը, տեսեք ձևակերպումը տալիս են, որ նիստերը դրմթակեն բացառությամբ, երբ որ վարչապետն է որոշում, առաջարկում են լինել հասարակը ինչպես որ կառավարություններ։ Դա այն առաջարկն է, որ մեր առաջարկները մերժվել են այն ժամանակ, հիմա հետապոխվում։ Այսինքն այն բաները, որոնք տեխնիկական են, փոքր բաներ են, հիմա կառավարության նիստերը բոլորը դրմբացրել, ինչ խնդիր։ Չէ, բայց ինստիտուցիոնալ առումով, ինստիտուցիոնալ առումով դա մեր էլի մեր առաջարկների փաթեթի մասա է եղել, որ այն ժամանակ առաջարկել ենք մերժել։ Հիմա դրանք իրանք անում են, բացի ամենակարևորներից։ Այսինքն ինստիտուցիոնալ այդ շղարշը, որ այ տեսեք, ես անում ենք, բայց այն դրանք էլ չեն անում, որովհետև չլինի, չգիտեմ։ Կամ ինչա նշանակում ասել, որ ԱԱԾ-ի ղեկավարը կդառնա նախարար եւ կդառնա վտանգավոր։ Դուք ձեր թիմակիցներից վախենում եք։ Էդ ինչ ասելու բան է։ Կամ ինչա նշանակում, որ քաղաքականացվի։ Հայաստանում քաղաքականացվել են այդ մարմինները այն ժամանակ, երբ որ չի եղել հասարակական խորհրդանական վերահսկողության։ Ասում են հրավիրեք կգա։ Խորհրդանական երկրում դա շպիտի էսպես լինի։ Ինչ վերաբերում է հրավիրեք կգա ազգային ժողով տեքստին, ապա ես ձեզ ասեմ, այդ փակ հանդիպումները, որոնք խորհրդանում եղել են, դրանք խորհրդանական վերահսկողություն չեն կարող համարվել։ Խորհրդանական վերահսկողության բոլոր լծակները, բացի այն, որ պետական գաղտնիքա քննարկում, բոլորը պետք է լինեն թափանցիկ, հրապարակային եւ ինստիտուցիոնալ։ Դրանք պետք է ամրագրված լինեն ԱԺԿ կանոնակարգ օրենքով եւ համանդրությամբ, ինչպես մենք էինք առաջարկում։ Իսկ իրանց առաջարկած տարբերակով կարող հրավիրես մի օր կգա, մի օր կարող հրավիրես, ասի օրենքի համառայից ինչ կարող։ Իսկ պարտավոր է կամ բարի կամքի հարցը։ Եվ ես կրկնեմ, ժողովրդավարությունը իրենք ուզում են փահեն էմոցիոնալ մակարդակում։ Այսինքն ասում են, տեսեք, ինչ բարի ենք, միշտ թափանցիկ, ինչ լավն ենք, իսկ ո՞վ է դա վիճարկում։ Ինչի եք դա մեր երեսին ասում։ Մենք ասում ենք, այո, շատ ապրեք, շատ լավ է, բայց ինստիտուցիոնալ փոփոխություններ է պետք անել, եւ դա միայն մենք չենք ասում, դա ասում են միջազգային հանրության մեր գործընկերները, դա ասում է ՀԿ սեկտորը, դա ասել է 20 տարի Հայաստանի ինդիմություն։ Այսինքն այս կառուցվածքով իրեն չի արդարացնի որևէ դեպքում այս։ Եթե չէ կարողանալունը լիներ, մենք նախագիծ ենք վերել, որը մանրամասն գնաց, չկարողանալու խնդիր չկա, չեն ուզում։ Պարոն Մարուկյան, դուք պատկերավոր ցույց տվեցիք վիճակը, որը կարված էր Սերժ Սարգսյանի համար, սակայն ասել եմ, մի երկու անմիջական փոփոխություններով, ասում է Նիկոլ Փաշինյան, ասում եք ինքնակայանքներն ասում եք վարչապետի խոստումները չեք կատարում։ Իմաստը ձեզ վարչապետը ոչ ոք չհասա խոստումը չի կատարել։ Վարչապետը դեմ է այդ խոստումը հավելելու։ Ես կարծում եմ, որ այո դեմ է, իր դրա համար պետք է փոխեն։ Այսինքն ինքը չի ուզում այդ սուպերվարչապետական խոստումը։ Ինքը դա է ասել միշտ։ Հիմա պետք է իրան նորից հարցնենք, բայց դուք հարցը տվել եք, ճիշտ է։ Եվ ինքը ասել է, որ ԱԱԾ-ն չեն կանի, ոստիկանությունը կարելի է քննարկել, բայց հետո։
առաջիկա տարիների, շտապելու տեղ չկա, պարոն Մարությանը ասում է։ Այսինքն հարմարվել է կոստյումը ինքնուրույն հիմա։ Դա դուք ասացիք։ Հարցում են քայլած, քայլած։ Բոլորն են հակասում իրենք իրենց։ Նաև այո, որտեղ բոլորը, ով այստեղ ես ասացի, մենք բոլորով դա ասել ենք։ Հիմա մեր քեսը դարձել է իշխանություն եւ պնդում են իրեն, որ չէ, այսա լավ է, այսինքն ո՞նց հասկանում։ Ինչի՞ մեր ժամանակ բայ ի՞նչ էին խոսում։ Պետք չէ ինձ ասում։ Չէ՞ որ մեր պահանջներն եղել են ինստիտուցիոնալ ռեֆորմներ։ Մենք անձերի վրա չենք կենտրոնացել։ Այսինքն այդ ինստիտուցիոնալ ռեֆորմները մի մարդու համար չեն արվում։ Այստեղ էլի բերում են մարդկային գործոններ, հա, որ մենք լավն ենք, բան, ով է վիճառում։ Մենք ասում ենք, եկեք համակարգեր ստեղծենք։ Մենք ինչի ենք ընտրվել, որ մենք համակարգեր ստեղծենք, թե իրար գովը։ Ամենք իրեն ասում են, շնորհակալություն կառավարությանը։ Ինչա՞ դա։ Բանն ասեմ, հարցից թվում է իրանց վերաբերող հարցերը ինձ եք տալիս։ Դե իրանք ուրիշ ձև են գնահատում, դուք ուրիշ ձև։ Դե իրանք ուրիշ ձև են գնահատում, բայց ոնց որ մեր երկրի քաղ հասարակությունը, արտախորհրդանական ուժերը, խորհրդանական երկու ուժերը ուրիշ ձև են գնահատում։ Հիմա ողիրիաս գնահատում։ Դե դրա համար ձեր գնահատականը։ Ես ինքն գնահատականը տվեցի, իրենք ինձ տված խոստումն են չեն կատարում։